Ողջույն։ Նորաձևության մեր այսօրվա հարթակում դիտեք, ինչ զգեստով դիմավորել դեղին Շանտարին, նորաձևության եւ երաժշտական աշխարհների անցուդարձից, ինչպես նաեւ Գահերի խաղը հեռուստասերիալի վերջին 8-րդ եթերաշրջանի թողարկման մասին։ Չինական հորոսկոպի համաձայն 2018 թվականը դեղին Շանտարի է։ Աստղագետների կարծիքով տարվա տիրոջ բարեհաճության նշանանալու համար պետք է տարին դիմավորել դրան համապատասխան։ Տարվա կենդանակերպի անվանումն արդեն իսկ հուշում է, որ 2018 թվականի գլխավոր գույնը դեղինն է լինելու։ Ուստի ամանորը կարող են դիմավորել հենց այս գույնի զգեստով։ Ինչ վերաբերում է փայլին, ապա այն երբեք ավելորդ չի լինում նոր տարվա գիշերը, ուստի համարձակորեն ավելացրեք փայլեր ձեր զգեստներին, անկախ նրանից, թե ինչ գույնի են դրանք։ Եվ իհարկե, ամանորի գլխավոր գույնը շարունակում է մնալ կարմիրը, անկախ հորոսկոպի նշանից եւ նորաձևությունից։ Ուստի կարմիր գույնը նույնպես տեղին կլինի։ Այսպես կոչված տատիկի բաճկոնները դարձել են նորաձևության գլխավոր տրենդներից մեկը։ Մեժան Մարգելա նորաձևության տունը իր MM6 շարքի ներկայացման ժամանակ ներկայացել է հիմնականում հենց այս ոճի բաճկոններ։ Ընկերությունը, որի կրեատիվ տնօրենը ներկայումս հանդիսանում է դիզայներ Ջոն Գայանոն, ներկայացել է իր 2018 թվականի հավաքածուն Նյու Յորքում։ Հավաքածուն գլխավոր տեղ են զբաղեցրել հենց լայն գրպաններով ու կոճակներով, ինչպես նաև ձեռքի աշխատանքի շեշտող խոշոր գործվածքով բաճկոնները։ Վերջիններս հիանալի համադրված են եղել օվերսայզ կիսաշրջազգեստների, բարձրակրոնգ բոտիլյոնների, ինչպես նաև գոտիով պայուսակների հետ։ Իսկ ահա Gucci նորաձևության տունը որոշել է իր նոր հավաքածուն ցուցադրել ոչ ավել, ոչ պակաս առ քաղաքի գերեզմանատանը։ Այս գեղեցիկ ֆրանսիական քաղաքը ժամանակին ներշնչել է Van Gogh-ին, ներկայումս էլ ներշնչել է Gucci նորաձևության տանը, որը որոշել է իր 2019 թվականի կրուիզային հավաքածուն ցուցադրել հենց այս քաղաքի գերեզմանատանը 2018 թվականի մայիսի 30-ին։ Ցուցադրությունը նախատեսված է անցկացնել հին հռոմեական Ալիս Կամպ դամբարանի տարածքում։ Այս օբյեկտը ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում։ Գերեզմանը հայտնի է նրանով, որ ոչ միայն ոգեշնչել է ժամանակին Վան Գոգին, այլ նաև Դանթե Ալիգիերին, ստեղծելու իր դժոխային պատկերներն աստվածային կատակերգության մեջ։ Իդեպ սա Gucci-ի առաջին ցուցադրությունը չի լինելու, որը ներկայացվելու է նման հետաքրքիր և տարօրինակ ընտրված վայրում։ Ավելի վաղ ժամանակներում Gucci նորաձևության տունը ցուցադրություններ է կազմակերպել Վեստմինիսթերյան աբարությունում և Ֆլորենսի Պալացո Պիտի պատմական վայրում։ Այն, որ մենք նույնպես ունենք հայտնի հայ դիզայներներ, որոնք սակայն աշխատում և ներկայանում են ոչ Հայաստանում, լսում ենք ոչ առաջին անգամ։ Ուկրաինայում տեղի ունեցավ Հայկ Ավանեսյանի «Գարուն ամառ 2018» իրիսկ անվանումը կրող Հայկ Ավանեսյան հավաքածուի ցուցադրությունը։ Հավաքածուի մեխն ու ամենաշատ քննարկված պահը մոդել Էմիլ Գրեսի հանդերձանքն էր, մի հիասքանչ անսամբլեա, պատրաստված ամբողջովին հուլունքներից և Սվարովսկի քարերից, որն էլ հիացրեց ուկրաինական ամբողջ բոմոնդին։
վերջում էլ հայ դիզայներին հյուր է գնացել Վերա Բրեժնևան, ով դատելով նրա համացանցում հայտնված նկարներից կրել է հենց հավաքածում ներկայացված զգեստներից մեկը։ Forbes-ը հրապարակել է 2017 թվականի ամենաբարձր վարձատրվող երաժիշտների վարկանիշը։ Եվ ահա, առաջին հորիզոնականն է զբաղեցրել ամերիկացի ռեպեր Շոն Կոմպսը, ով ավելի շատ հայտնի է որպես Diddy։ Երաժիշտը 2017 թվականին վաստակել է $130 million, նա այս տարին եղել է նրա համար ամենաեկամտաբերը։ Սակայն հատկանշական է նշել, որ երաժիշտն այս գումարը վաստակել է ոչ միայն իր երաժշտական կարիերայով, այլ նաև նորաձև հագուստի արտադրությամբ զբաղվող Շոն Ջոն ընկերության բաժնետոմսերի վաճառքը։ Վարկանիշի երկրորդ հորիզոնականը զբաղեցրել է երգչուհի Բիոնսեն, ում եկամուտը 2017 թվականին կազմել է $105 million։ Հրատարակությունը նշում է, որ այս գումարի մեծ մասը երգչուհին վաստակել է իր 7-րդ շրջագայությամբ՝ հաջակցություն Lemon ալբոմին։ Տարվա ամենաբարձր վարձատրվող երաժիշտների երյակը եզրափակել է կանադացի ռեփեր Դրեյքը։ 2017 թվականին երաժիշտը վաստակել է $92 million, այդ թվում իր համերգային շրջագայությամբ։ Վարկանիշի տասնյակում տեղ են գտել նաև եթովպական ծագմամբ կանադացի հայտնի կատարող Abel Tesfayen, որն ավելի շատ հայտնի է որպես The Weeknd, $92 million, Goldplay բրիտանական խումբը $84 million, կանադացի երգիչ Justin Bieber-ը $83.5 million, երաժիշտ Bruce Springsteen $75 million, բրիտանացի երգչուհի Adele $69 million և Metallica խումբը $66.5 million եկամուտներով։ Վարկանիշը կազմելից Forbes-ը հաշվի է առել 2016 թվականի հունիսի 1-ից մինչև 2017 թվականի հունիսի 1-ն ընկած ժամանակաշրջանի տվյալները։ Բացի ամենաշատ վարձատրվող երաժիշտների ցանկից, հրատարակվել է նաև 2017 թվականի լավագույն տեսահոլովակների վարկանիշը, որը գլխավորում է իսլանդացի երգչուհի Բյորքի The Gate տեսահոլովակը։ Տեսահոլովակում երգչուհին հանդես է գալիս Gucci-ի դիզայներ Ալեսանդրո Միկելեի կարված հագուստով, իսկ տեսահոլովակի ռեժիսոր որպես հանդես է գալիս Andrew Huan-ը։ Երկրորդ հորիզոնականում Kendrick Lamar-ի Humble տեսահոլովակն է, որը նկարահանվել է Dave Meyers-ի կողմից, իսկ ահա երյակը եզրափակում է Jay-Z-ն իր The Story of OG track-ի հոլովակով։ Dog nigga, faux nigga, real nigga, rich nigga, poor nigga, house nigga, feel nigga. House nigga, don't fuck with me, I'm a feel nigga, with Sean Cutlery. Go play the quarters, where the butlers be. I'ma play the corners, where the hustlers be. I told them, please don't die over the neighborhood. Ֆրանսիան այսօր արթնացավ սկի մեջ, մենք դեռ չենք հասկացել, թե ինչ է կատարվել, մենք կորցրել ենք Ֆրանսիայի ռոք երաժշտության վերջին առասպելական կատարողին, ահա այս խոսքերով է դիմել Արավոցյան France Info ռադիոյի հաղորդավարուհին դեկտեմբերի 6-ին, որ օրն էլ մահացել է հայտնի ռոք երաժիշտ Johnny Holiday-ը։ Երկիչը մահացել է 74 տարեկան հասակում, նա ամիսներ շարունակ պայքարում էր թոքերի քաղցկեղի դեմ։ Ճիշտ է, Ջոնին չի հաջողվել նվաճել մյուս երկրները, սակայն Ֆրանսիայում ռոք երաժշտի մեծության մասին խոսքերով անգամ չես կարող նկարագրել։
Johnny Holiday-ը, որին անվանում են նաև ֆրանսիական Elvis Presley, ֆրանսիական rock'n'roll-ի առաջին կատարողներից է եղել։ Իր կյանքի ընթացքում նա ունեցել է ավելի քան 400 շրջագայություն, որոնց ընթացքում հավաքել է ավելի քան 15 միլիոն մարդ։ Ներկադրությամբ վաճառվել են նրա 115 միլիոն ձայնասկավառակները, իսկ նրա 18 ալբոմները ճանաչվել են պլատինե։ Johnny Holiday-ն ունի նաև մի քանի զուգերքեր ձայնագրված Շառլ Ազնավուրի հետ։ «Մի քիչ Johnny» կա մեզնից յուրաքանչյուրում, նշել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Եթե դու 40 տարեկան ես, ապա պարտավոր ես գոնե մեկ անգամ պարել փողոցում։ Սա նոր ֆլեշ մոբ է, որը հայտարարել է երգչուհի Լոլիտան։ Նա սկսել է հենց իրենից, խելահեղ պարելով Միացյալ Նահանգների օդանավակայաններից մեկում, որտեղ գտնվել է հյուրախաղերով։ Танцы в аэропорту закончены. Ռիկի Մարտինը, Էդգար Ռամիրեսը եւ շատ ուրիշ հայտնի դեմքեր Ջանի Վերսաչի սպանությունը ֆիլմի պրեմիերային որպես դերակատարներ։ Նյու Յորքում տեղի ունեցավ Ամերիկյան հանցագործությունների պատմություն սերիալի երկրորդ եթերաշրջանի պրեմիերան, որը նվիրված էր Մայամիում 20 տարի առաջ տեղի ունեցած հայտնի դիզայներ Ջանի Վերսաչի սպանությանը։ Գլխավոր դերակատարներն են Էդգար Ռամիրեսը, ով մարմնավորում է Ջանի Վերսաչին, Պենելոպե Քրուսը՝ Վերսաչիի քրոջ Դանատելայի կերպարում, Ռիկի Մարտինը ումբաժին է ընկել Վերսաչիի սիրեկանի Անտոնիո դե Ամիկոյի դերը, ինչպես նաև Դարըն Քրիսը, ով մարմնավորել է սիրական մարդասպան Անդրու Քնյունենին։ Եվ այսպես հայտնի է դարձել Գահերի խաղը, սիրված եւ սպասված հեռուստասերիալի 8-րդ եթերաշրջանի թողարկման ժամկետը։ Այս մասին նշում է դերասանուհի Սոֆի Թերները, ով մարմնավորում է Սանսա Ստարկին։ 21-ամյա դերասանուհին հայտնել է, որ Գահերի խաղը հեռուստասերիալի 8-րդ եթերաշրջանը կթողարկվի միմիայն 2019 թվականին, այնպես որ 2018 թվականը կարելի է համարել սերիալի եթերաշրջանի սպասման տարի, մի ամբողջ երկար տարի։ Միաժամանակ անեծք եւ օրնանք է ինձ համար, որ իմ առաջին աշխատանքը դարձել է այս սերիալը, որ աշխատում եմ նման ապշեցուցիչ սցենարների անհավանական դերասանների ու թիմի հետ, նշել է դերասանուհին, ինչպես նաեւ նա պատմել է 7-րդ եթերաշրջանի մի հատվածի մասին, որտեղ Արիան եւ Սանսան այն աշխարհ են ուղարկում Փիթեր Բայլիշին։ Նրան հրաժեշտ տալը ինձ համար շատ դժվար էր, քանի որ նա իմ ուսուցիչն է եղել, ես շատ բան եմ սովորել նրանից նրա խաղը դիտելով, նշել է դերասանուհին։ Спасибо за все ваши уроки, лорд Бейлиш. Я их не забуду. Եվ վերջում մեր ամանորյա բաժինը, ինչպես սեփական ձեռքերով պատրաստել ամանորյա գեղեցիկ զարդարանք։ Դիտենք միասին։ No, my baby, I've fallen down with my love, my baby. You can't fall from this joy, my baby. And I don't care what they say, my baby. Եթե ինքներդ հիանալի չեք զգում, ապա հիանալի տեսք չեք կարող ունենալ։ Այնպես որ ամեն ինչ սկսեք ինքնազգացողությունից։ Կհանդիպենք։